Իլհամ Ալիևը Մոլդովայում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում հանդիպել է Վոլոդիմիր Զելենսկիի հետ, Ուկրաինայի նախագահը երախտագիտություն է հայտնել Իլհամ Ալիևին Ադրբեջանի մարդասիրական օգնության համար։ Կողմերը նաև նշել են, որ աջակցում են երկու երկրի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել Ադրբեջանի և Ուկրաինայի հարաբերությունների մասին, նախագահները գոհունակություն են հայտնել երկկողմ գործակցության զարգացման դինամիկայի կապակցությամբ։ Ալիևը նշել է, որ Ուկրաինայում Ադրբեջանի նոր դեսպան է նշանակվել, որը շուտով կանցնի աշխատանքի։ Ֆրանսիան և Գերմանիան Մոլդովայում Եվրոպական համայնքի գագաթնաժողովի ընթացքում կոչ են արել Կոսովոյի հյուսիսում սերբաբնակ 4 տարածքներում թիմ նոր ընտրություններ անցկացնել։ Էմանուել Մակրոնը և Օլաֆ Շոլցը հանդիպումներ են անցկացրել Սերբիայի և Կոսովոյի նախագահների հետ։ Օլաֆ Շոլցի հետ երկու կողմից պահանջել են անհապաղ ընտրություններ նշանակել սերբական կողմի մասնակցությամբ, ասել է Ֆրանսիայի նախագահը։ Կոսովոյի ղեկավարն էլ հայտարարել է, որ կդիտարկեն հյուսիսային սերբաբնակ տարածքներում քաղաքապետների նոր ընտրությունների հնարավորությունը։ Կոսովոյում լարվածությունը կտրուկ սրվեց անցած շաբաթ, այն բանից հետո, երբ սերբ մեծամասնության բոյկոտի պայմաններում Կոսովոյի մի քանի քաղաքում անցկացվեցին ընտրություններ և դրանց արդյունքում ընտրվեցին ալբանացի քաղաքապետներ։ Կոսովոյի սերբ բնակչությունը ցույցեր է անցկացրել, պահանջել չեղարկել ընտրության արդյունքները, բախումներ են գրանցվել ՆԱՏՕ-ի խաղաղապահ ուժերի և ակցիայի մասնակիցների միջև, տուժել են տասնյակ սերբեր, նաև դաշինքի 40-ից ավելի խաղաղապահ։ Ուկրաինական կողմը հայտնել է, որ հունիսի 1-ի ուշ երեկոյան երկրի մի շարք շրջաններում տագնապ է հայտարարվել օդային հարձակումների սպառնալիքի պատճառով։ Ավելի ուշ հայտարարվել է, որ Ռուսաստանը 30-ից ավելի հրթիռ է արձակել Ուկրաինայի ուղղությամբ, բոլորը խոցվել են։ Երկրի ռազմաօդային ուժերի խոսնակի տվյալով կրկին թիրախում են հայտնվել գլխավորապես մայրաքաղաք Կիևը և Կիևի շրջանը, կան վիրավորներ, այդ թվում երեխա։ Վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, սեփական տներ և ավտոմեքենաներ։ Լրատվամիջոցները գրում են, որ Կիևի մի շարք բնակիչներ պատսպարվել են մետրոյի կայարաններում և նկուղներում։ Իրանական պետական իրնագործակալությունը վկայակոչելով իր աղբյուրները հայտնել է, որ Ադրբեջանի իշխանությունները փակել են Բաքվում Իրանի մշակութային խորհրդատվական գրասենյակը, որպես պատճառ նշվում է երկու երկրների հարաբերություններում լարվածությունը։ Իրանը բարի նպատակներ է հետապնդում իր հարևանների հետ հարաբերություններում և առկա խնդիրները փորձում լուծել երկխոսության միջոցով, զերծ մնալով լարվածություն հրահրող գործողություններից։ Կենտրոնի գործունեության վերաբերյալ ադրբեջանական ԶԼՄ-ների հակաիրանական պնդումները կեղծ են, նշել է գործակալության աղբյուրը։ Apple ընկերությունը հերքել է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության մեղադրանքները, թե ընկերության սարքերն օգտագործվել են ռուս օգտատերերին, ինչպես նաև Ռուսաստանում օտարերկրյա դեսպանատների աշխատակիցներին լրտեսելու և ստացված տվյալները Միացյալ Նահանգների հետախուզական գերատեսչություններին տրամադրելու համար։ Ընկերությունը երբեք չի գործակցել որևէ կառավարության հետ Apple-ի սարքերում, երբեք ծրագրային թակարդներ չեն տեղադրվել և չեն տեղադրվի, Reuters գործակալության փոխանցմամբ նշել է Apple-ը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։